Մի առիթով առանց ածուցը ասել եմ, ես երկով եմ գնացել մարդի և մարդը շահել եմ երկով։ Սա ավելի խորխուսք է, չի վերաբերում միայն պատերազմը։ Կոմպոզիտորը հայտարարում է իր տեղ ու դերը այս աշխարհում որպես արվեստի ու մշակույթի մարդիկ։ 2013 թվականին նրա ծննդյան հոբելյանական հարյուրամյակի արդի որդի պրոֆեսոր Արամ Սաթյանը կազմեց և պետական աջակցությամբ հրատարակեց Արամ Սաթյանցի երգերի և ռոմանսների ժողովածու որպես հրաշալի հուշարձան սիրելի օրը, մի մարդու, որն ապրում էր արվեստով և ստեղծում էր համում հայրենիքի։ Հայրենիքի առավոտ խոսք Միքայել Հարությունյանի երաժշտությունը Արամ Սաթյանցի բեմում է Երևանի պետական համալսարանի մշակույթի կենտրոնի երգչախմբը։ Հայրենիքիս առավոտ։